Հարգարժան նախագահ, նախ ներկայանամ, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ, Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ, հարգարժան նախագահ, հարգարժան ներկաներ, տիկնակ և պարոնայք, պատգամավորներ, հարգելի պարոն դեսպան, Նախ շնորհակալ եմ մեր պետության համար այս կենսական կարևորության թեմայով լսումները մեր ազգային ժողովում նախաձեռնելու և կազմակերպելու համար։ Հավաքվել ենք այստեղ ոչ թե նրա համար, որ նոր ենք իմացել, որ ասենք Ռուսաստանը վատն է կամ մեզ չի սիրում, հա, հիմա մտածում ենք, թե ինչ անենք։ Հարցը մեր այն 301 թվականից ձևակերպված պատմական ընտրության վերահաստատումն է, Եվ պատմական ինչ-ինչ նախախնամությամբ այդ վերահաստատումը տրված է իրագործել այսօր։ Ի վերջո, մեր ընթացքում ենք ավելի քան մեկ տասնյակ տարբեր կայսրություններ ենք ճանապարհել դեպի պատմության աղբանոց, և այս մեկը ևս հերթի մեջ է։ Խնդիրն այն չէ, թե մեր ընտրությունը եվրոինտեգրումն է, թե ոչ, դա այլևս ժամկետանց խոսակցություն է։ Այսօրվա խոսակցությունն այն մասին է, թե ինչպես ենք մեր առաջ դրված նպատակին հասնելու ճանապարհին, հաղթահարում մարտահրավերները, որոնք են դրանք և ինչ են իրենցից ներկայացնում։ Ուզում եմ հիշել 2013-ի սեպտեմբերի 3-ը, երբ տեղի ունեցավ մի արտաքին քաղաքական վթար, որի արդյունքում մենք Ռուսաստանի ղեկավարի քմահաճույքով և Հայաստանի ղեկավարի թողտվությամբ հետ կանգնեցինք մեր ընտրությունից, թույլ տվեցինք մեզ տրաֆիկինգի ենթարկել եվրասիական կոչվող մի տնտեսական միություն, որտեղ չկա և չի կարող լինել ոչ Եվրոպա, ոչ Ասիա, ոչ տնտեսություն, ոչ էլ միություն, այլ կա ռուսական պետությունը զավթած մի կազմակերպված քրեական խմբավորում, բանդա, որը պետությունը վերածել է սերիական հանցագործությունների գործիքի, իսկ հիմա էլ նաև մեր պետությունն էլ է ուզում զավթել իր պրոքսիների միջոցով։ Այսօր ևս Հայաստանը կանգնած է անվտանգային կոշտ անվտանգային մարտահրավերների առաջ, որոնց հաղթահարման ուղիների մասին պատկերացումները մեր քաղաքական դասի մոտ մնում են անհստակ։ Մեր տարածաշրջանը հարավարևելյան Եվրոպան, Եվրատլանտյան տարածաշրջանի անբաժանելի մասն է, սակայն այստեղ ձևավորված և դեռ պահպանվող ռազմաքաղաքական բալանսը ժողովրդավարական Հայաստանի օգտին չէ, և բացարձակապես ակնհայտ է, որ առանց անվտանգության հուսալի հովանոցը զուգահեռաբար ձևավորելու, մեր եվրոինտեգրման բոլոր տեսլականները կմնան չիրագործված և մեր գործողությունները կջարդեն մեր գլխին ուղակի, ինչպես դա եղավ 11 տարի առաջ։ Մարավանդ, երբ Հայաստանը շարունակում է դե յուրե մնալ ինչ-ինչ կեղծ դաշինքներում, որոնք ուղակի մեզ պատանդ պահելու մեխանիզմներ են իրենցից ներկայացնում։ Ներկայիս իրողություններն առաջ են բերում զուգահեռաբար նաև Եվրատլանտյան ինտեգրացիայի հրամայականը, Այո, մեր գործընկերների հետ, ում հետ մենք արդեն ֆիքսել ենք շահերի, նպատակների և արժեքների ընդհանրություն, մենք պետք է ունենանք ռազմաքաղաքական, պաշտպանական դաշինքներ, այնինչ սկսել ենք անել Ֆրանսիայի հետ հաջողությամբ, նպատակ դնել է պետք։ Հայաստանի հարատևության գրավականը թե խաղաղությունն է մեր հարևանների հետ, թե Եվրոպայում խաղաղության գրեթե 80 տարվա պահապան պատմության մեջ նախադեպը չունեցող դաշինքին, ՆԱՏՕ-ին լի իրավ անդամակցությունը։ Այդ հուսալի հովանոցն է մեզ անխոչնդոտ ճանապարհ հարթում դեպի ամբողջական անշրջելի եվրոինտեգրացիա։ Իսկ այսօր ուղղակի դուրս բոլոր ռուսական այս կազմավորումներից, Եվ մենք պետք է հստակ դիրքորոշում ունենանք թե ռուսական ուժային ներկայության նկատմամբ, թե ռուսական այսպես կոչված տնտեսական ներկայության վերաբերյալ, որոնք մի բանդաներ էլ դրանք են, նույն Գազպրոմները, նույն RJD-ները, նույն
Har ev nman inch vor rusakan petutsyan het afiliatsvats kazmakerputyunere voronk bazmashert sanktsyaneri tak en. Te isk kani vor vagn el handipumn e uaki haykakan patvirakutsyana maghtumem bari tsanapar yev lav norutyunerov bari veradarts Yerevan. Shnorakalutyun. Shnorakalutyun. Gurgen Simonyan, patrastvi Grigor Arakelyana.